Հայաստանում չգրանցված աշխատողները դուրս են օրենքի կարգավորման շրջանակներից։ Կորոնավիրուսային համավարակը առաջին հերթին հարված է չգրանցված աշխատողներին, հատկապես օրավարձով վճարվողներին։ Այս մասին Գյումրիում մեդիակենտրոնի կողմից կազմակերպված քննարկման ընթացքում փաստաբան Գայանե Գևորքյանն է ասում. Աշխատանքային օրենսգիրքը չի սահմանում օրավարձով աշխատող աշխատակիցներ, այսինքն անձին, ովքեր դիմում են աշխատանքի ընդունվելու համար և պայմանավորվում են գործատուի հետ օրավարձով աշխատել, իրանք ինքնըստինքյան հանդիսանում են չգրանցված աշխատողներ, որովհետև գործատուն որևէ միջոց չի ձեռնարկում, իսկ օրենսդրությունն էլ չի պարտադրում, որպեսզի օրավարձով աշխատող անձին գրանցվեն։ Սոցիալական աջակցության պետական քաղաքականությունը ևս սևեռված չէ չգրանցված աշխատողների վրա։ Ընդգծում է Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի նախկին խորհրդական անկախ հետազոտող Օլգա Ազատյանը։ Նրա խոսքով աջակցության բոլոր ծրագրերն ունեին պահանջ. դիմողը պետք է գրանցված աշխատող լիներ։ Պետական աջակցությունից օգտվելու անհնարինությունից բացի չգրանցված աշխատող լինելն ունի բազմաթիվ այլ բացասական կողմեր։ Այդ դեպքում ինչպես է ստացվում, որ հաճախ չգրանցված լինելուն կողմ են ոչ միայն գործատուները, այլև աշխատողները։ Երբ որ քաղաքացիները դիմում են, մեր առաջին հարցը աշխատանքային խնդիրների պարագայում, հա, առաջին հարցը, որ մենք տալիս ենք, դա արդյոք ունեք աշխատանքային պայմանագիր, թե ոչ գործատուի հետ։ Հիմնականում պատասխանը լինում է բացասական, որովհետև այդ մարդիկ նաև ունեն սոցիալական խնդիրներ, նաև օգտվում են սոցիալական նպաստներից, հա, ու չեն ցանկանում, որպեսզի կորցնեն իրենց այդ սոցիալական նպաստից օգտվելու արտոնությունը։ Այս պարագայում իրենք նաև չեն կարող օգտվել բնականաբար աշխատանքային օրենսգրքով սահմանված իրենց իրավունքներից, արձակուրդներից, հա, նաև ավել ժամանակով են աշխատում, քան սահմանված է շաբաթական աշխատանքը, այսինքն չարաշահվում են գործատուի կողմից։ Նաև երկուստեք պայմանավորվածության արդյունքում, հա, գործատու աշխատող, որ գործատուին ձեռնտու է, որպեսզի ինքը ավել հարկ չվճարի, իսկ աշխատողին ձեռնտու է, որպեսզի ինքը իր նպաստից չզրկվի։ Փաստաբան Գայանե Գևորքյանն էլ հավելում է, միայն գրանցված աշխատողները կարող են պահանջել իրենց կատարած աշխատանքին համարժեք վարձատրություն, որը սահմանված է օրենքով։ Պրակտիկայում բավականաչափ հաճախ օգտագործվում են նաև ծառայությունների մատուցման քաղաքացիական իրավական պայմանագիրը և տարբերությունները, հիմնականում ամենաշատ երևի հարցերը նաև այդ ուղղությամբ է՝ կնքել աշխատանքային պայմանագիր, թե քաղաքացիական իրավական աշխատանքային պայմանագրով, բացի այն, որ սահմանվում է հստակ իրավունք ներն ու պարտականությունները, աշխատողն օգտվում է արձագուրտից, աշխատողն օգտվում է սոցիալական այլ երաշխիքներից, մայրության և այլ նպաստներից անաշխատունակության, աշխատողը օգտվում է արձակման նպաստից, վերջնահաշվի ստանալուց և այլ երաշխիքներից։ Բնականաբար դա նաև որպես աշխատանքային ստաժ օգտագործելու է հետագայում կեսաթոշակ ստանալու ժամանակահատվածում որպես տարիների հավելումներ։ Քաղաքացիական իրավական պայմանագրում նման երաշխիքների հարկ ապահովված են։ Բացի թվարկված խնդիրներից չգրանցված լինելու դեպքում աշխատանքային իրավունքների պաշտպանությունը թեև անհնար չէ, բայց առավել բարդ է։ Մենք ունենք սահմանադրական դատարանի մի որոշում, որտեղ նշված է, որ եթե աշխատողը գրանցված չէ, բայց գրավոր այլ ապացույցներով հաստատվում է աշխատանքային հարաբերությունների առկայությունը, նա օգտվում է բոլոր իրավունքներից։ Դա 2012 թվականին հուլիսի 18-ին համանդրական դատարանի որոշում է։ Փաստաբանները սակայն ընդգծում են, աշխատողների վրա կարող է ծանր բեր դրվել աշխատանքային հարաբերությունների առկայությունն ապացուցելու համար, բացառությամբ այն դեպքերի, եթե առկա են օրինակ աշխատավարձը ստանալի ստորագրված փաստաթղթեր կամ աշխատանքի ներկայանալու և աշխատավայրը լքելու վերաբերյալ ժամանակացույց։ Ամփոփելով քննարկումը, բանախոսներն ընդգծեցին, անհրաժեշտ է կարիքների հասցեագրման միասնական համակարգ ստեղծել, ապահովել ռեսուրսների հավասարաչափ բաշխում, քաղաքական կամքի դրսևորում ու քաղաքացիների իրավագիտակցության բարձրացում։ Սա է այն բաղադրատոմսը, որով հնարավոր կլինի առկա իրավիճակին լուծում տալ։